Տեղնակարելը փոքրուց եմ սկսել, առանց ինչ-որ մեկի սելու, նկարելու համար պրոստը ինչ-որ բանից ազդվել, ինչ-որ բանից ոգևորվել, կրնայանի փոքր ինչ-որ դետալ, կրնայանի ինչ-որ շարժում կամ մարդ։ Ես ավելի շատ կսիրեմ պատերազմներ նկարել, մարդու հենց ուրել ընգնի ինքը պայքարի մեջ է, թե բնության հետ, թե քաղաքի մեջ, ամեն տեղ էլ իր դժվարություններ ունի ու այդ կստեղծի պայքարել։ Ես երբ որ ոդկստերի Երևան, այդտեղ հեղափոխությունն էր, բոլորը փողոցնի, ավելի էներգիա կուտար ու ավելի կծկտեր ու կմտածեր, որ վաղվա Հայաստանը ուրիշ է, ավելի լավն է, քանց մի օր առաջվանը։ Գյումրին ավելի շատ գույներ ունի, այդ գույները իրականում կարող ասպես չի Երևան, բայց մարդկանց մեջ է դա ամեն ինչը, ու ես ինձի օրինակ պարտավոր կզգամ էլի ինչ որ լավ բան եմ թողամ քաղաքին, մարդիկ տեսնեն, այդ ջերմությունը փոխանցվի։ Երկրաշարժից հետո ավելի գույներ է, երևայի ջերմությունը ավելի շատ ունի, ծախսեք ուզենք որ քաղաքը ծաղկի ավելի։ Ես էլ Մամիգոնի արվեստանոցն է, իմ աղբորս, ես տեղ կուկամ իր այդ կաշխատին, բնության ինչ-որ մասնիկ տան մեջ, մեր քաղաքին ամենա օրիգինալ բաները պետք է։ Լավ բան թողանք մեր քաղաքին, դե անդեղ գրած է, արդյունները դեմը կուկամ։